պետք է տեղ ունենա կարգավորված, մեխանիզմները մշակված դաշտում։ Այս նրանք բոլորը նախատեսված են նման հարաբերությունների հետ կապված ճշտումները նույն բուն հուշագրով քաղաքական կոալիցիայի ձևավորման, որից դուրս դաշնակցությունը չի գործել։ Մենք գործել ենք հարազատ այն պայմանավորվածությունների, ինչ որ կոալիցիոն հուշագրով նախատեսված է։ Ավելին ասեմ, մենք այնտեղ շատ հստակ ասել ենք, որ այն հարցերը, որոնք մենք համատեղ չենք քննարկում, չենք համաձայնեցնում, իրավունք ունի ամեն կողմը իր տեսակետը պաշտպանել հրապարակային, մինչև այն պահը, երբ որ դա դառնում է որոշում և պարտադիր է դառնում բոլորի համար։ Սա նույնպես շատ տրամաբանական է, իսկ ինչ որ վերաբերում կոնկրետ ընտրական օրենսգրքին, ես նորից եմ կրկնում, այնտեղ որևէ անակնկալ մենք չենք մատուցել սրանով, որևէ մեկին, այդքան նաև հանրապետական կուսակցությունը։ Այսինքն այն մոտեցումը, որը ես հրապարակել եմ մեկնաբանելով մեր հայտարարությունը, այդ մոտեցմանը վաղուց ծանոթ էին բոլորը, և մենք թաքուն չենք արել այդ ամեն ինչը, կարող եք վերհանել բոլոր հրապարակումները այդ հարցի հետ կապված, և կտեսնենք, որ մենք հանուն համախոհության ձևավորման կոնսենսուսի, որը այդ ժամանակ կարևոր էր համապատասխան վստահության միջավայր ձևավորելու համար նոր ընտրական պրոցեսների հետ կապված, մենք գնացել ենք այս զիջմանը այսպես, և վերապահումով ընդունել ենք այն ընտրական օրենսգիրքը, որովհետև ամրագրված է ռեյտինգային այնպիսի համակարգ, որի վերաբերյալ մենք դեռ ժամանակին շատ հստակ ասել ենք, որ սա մեր կողմից անընդունելի է։ Մենք համամասնական դասական ձևերին ենք ընտրակարգի կողմնակից, և ցանկացած շեղում, նորարարություն, նորամուծություններ միշտ պրոբլեմներ են առաջացնում, և տրամաբանությունը նաև ասում էր, որ թողենք, որ սա մեկ անգամ գոնե փորձարկվի, որպեսզի տեսնենք իսկապես մենք ճիշտ ենք թե չէ, և այդ փորձարկումից հետո ավելի ենք համոզվել, որ մեր մոտեցումները շատ ճիշտ են եղել, և այն ռեյտինգային ձևը, որ Հայաստանում գործում է, սա շեղում է համամասնական ընտրակարգից, այդ բանավեճը մենք ունեցել ենք հանրապետականի մասնագետների հետ, և իրենք մեզ չեն համոզել, որ մենք ստեղ ինչ-որ սխալ ենք թույլ տալիս մեր գնահատականների մեջ, իրենք էլ լավ տեղյակ են, որ մենք չենք համաձայնվել այս մոտեցմանը, այսինքն այստեղ չեմ կարծում ինչ-որ նոր բան է առաջացել, որից պետք է հարաբերությունները վերանայվեն կամ դա վերջնական հանգուցալուծումը ինչպես եք պատկերացնում, եթե դուք ձեր տեսակետն եք առաջարկում հանրապետական ինչ տեսակետն է, և կարծես թե երկու կողմն էլ չի ուզում զիջումների գնան, որն է լինելու։ Ես դրան անդրադարձել եմ, հստակ ասելով, որ մենք պատրաստվում ենք իրականացնել մեր իսկ կոալիցիոն հուշագրով նախատեսված բոլոր կետերը, այդ թվում այն կետը, որը ասում է, որ պետք է կատարելագործվի ընտրական օրենսգիրքը։ Այդ կատարելագործումը արդեն ենթադրում է, որ այն ինչ որ կա, մեզ չի բավարարում, և չի բավարարում ոչ միայն մեզ, այլ նաև հանրապետականին, հակառակ պարագայում այդ կոալիցիոն հուշագիրը չէր համաձայնեցվի այդ կետի հետ կապված, ուրեմն մենք ինքներս ընդունում ենք, որ այդտեղ անելիք կա։ Հիմա, իրենք մի ծավալի անելիք են այդտեղ պատկերացնում, մենք այլ ծավալի անելիք ենք պատկերացնում։ Այստեղ բնական իրավիճակ է, որ մենք պետք է մեր բանակցություններով, խորհրդակցություններով հանգենք ընդհանուր հայտարարի։ Այդուամենայնիվ ցանկացած քայլ, որը կտանի դեպի կատարելագործում, մենք բնականաբար ընդունելու ենք։ Ես չեմ բացառում, որ այս խնդիրը դառնա կարևորագույն, ասենք, հարցը, որը տարաձայնություններ ձևավորող խնդիր է արդեն առաջացնում, բայց մենք մեր տեսակետից չենք պատրաստվում հրաժարվել, քանի տրամաբանական պատասխան այս համակարգը պահելու հետ կապված մենք չենք ստացել։ Ինձ նորություն ես չեմ կարծում այդ հարցը առաջանա։ Կոալիցիայից դուրս գալու խնդիրը, եթե լիներ, մենք չենք էլ մտնի կոալիցիա, եթե այս տարաձայնությունը նկատի ունենայիք, որ վաղուց կար, այդ տարաձայնությունը վաղուց կար, մինչև կոալիցիա ձևավորվելը կար։